Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչակն Ղազարյանը պնդում է Ապոլինի գույք չունի։ Հակակոռուպցիոն դատարանում այսօր կայացել է նրա գործով քննությունը։ Գլխավոր դատախազությունը պահանջ է ներկայացրել դատարանին Ղազարյանից ու նրա հետ փոխկապակցված 4 անձից 8 միլիարդ 225 միլիոն դրամի գույք բռնագանձելու մասին։ Նիստից հետո լրագրողների զրույցում Ղազարյանը վստահեցրել է, թե իր ունեցած ողջ գույքը օրինական է, միաժամանակ չի բացառել պետության հետ հաշտության գալու հնարավորությունը։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է նախկին պատգամավոր Մհեր Սեթրիակյանի թոխմախի մհերի ենթադրյալ Ապոլինի գույքի գործով միստա գլխավոր դատախազությունը պահանջել է Սեթրիակյանից և նրա հետ փոխկապակցված 3 անձանցից բռնագանձել շուրջ 11 միլիարդ դրամ արժեքով Ապոլինից ակում ունեցող գույք։ Մասնավորապես Երևանում 21 անշարժ գույք, 1 անշարժ գույքի միջին շուկայական արժեք, Կոտայքի մարզում 1 անշարժ գույք, 1 տրանսպորտային միջոց, իսկ անհրաժեշտության դեպքում դրանց միջին շուկայական արժեքը, որն ընդհանուր կազմում է ավելի քան 2.3 միլիարդ դրամ, 8 իրավաբանական անձանցում ակցություն և 1 փոխարության պահանջի իրավունք, բռնագանձմանը ենթակա նաև ավելի քան 8.6 միլիարդ դրամ։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, թե քրեական վարույթի նախաքննությունը, որով Մեղադրյալի դատավարական կարգավիճակ ունի Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, շարունակվում է։ Ըստ քնվող գործի 2017 թվականի ընտրություններին Բարգավաճ Հայաստանի օգտին ընտրակաշարք է բաժանվել և որոշ քաղաքացիներ ցուցմունքներ էին տվել։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի և բարձրաստիճան զինվորականների քրեական գործով դատարան է կանչվելու Պաշտպանության նախկին փոխնախարար Ալիկ Միրզաբեկյանը։ Նա 2016-ին ազատվել էր Պաշտպանության նախարարի տեղակալ նյութատեխնիկական ապահովման դեպարտամենտի պետի պաշտոնից։ Ըստ լուրերի, Միրզաբեկյանը սպառազինության և սննդամթերքի մատակարարման գնումները շուկայականից բարձր գներով է իրականացրել։ Ազատ գյուղում տեղակայված զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողներից 10-ի դիակների դատաբժշկական փորձաքննության եզրակացությունները գործի փաստական հանգամանքների հետ գտնվում են խորը հակասության մեջ։ Մամուլի ասուլիսում այդ մասին ասել է զոհվածներից 13-ի ծնողների լիազոր ներկայացուցիչ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Նրա խոսքով վաղը զինվորական դատախազության վարչական շենքում հարազատների առաջին հանդիպումը զինվորական դատախազի հետ կլինի։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը չի ցանկացել հանդիպել զոհերի հարազատներին։ Այսօր ծեցկրթուք է տեղի ունեցել Երևանում, ժամը 5-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Բաղրամյան պողոտայում գործող Music Hall ակումբում վիճաբանություն ու ծեցկրթուք է։ Պարզվել է, որ նշված ակումբի ներսում հաճախորդների և անվտանգության աշխատակիցների միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որը հետո վերածվել է ծեցկրթուքի, ինչի հետևանքով 4-ից 5 հոգի մարմնական վնասվածքներ են ստացվել։ Ծեցվողների մեջ են եղել Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության ծառայողներ, այդ թվում Երևանի կայազորի քրեական հետախուզության բաժնի պետ 36-ամյա Գրիգոր Հովանիսյանը, ով մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Հիվանդ Դանոց. Մարտի 27-ին քնչական կոմիտեի գլխավոր մասնաշենքում կարգը պահպանող ոստիկանի և շենքում գտնվող 32-ամյա կնոջ միջև միջադեպ է գրանցվել։ Ոստիկանը հորդորել է կնոջը դուրս գալ ընդունարանի շենքից, կինը չի կատարել հորդորները։ Ոստիկանը ուժ գործադրելով կնոջը տարել է վերելակի մոտ, ինչին ի պատասխան կինը ապտակել է ոստիկանին։ Իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնի գործողություններ կատարելու համար կնոջը ձերբակալել են։ 3 Թբիլիսի քաղաքից Հայաստան է տեղափոխվել Աֆղանստանի քաղաքացի 22-ամյա Ինամը, որը ոստիկանության նոյեմբերյանի բաժնի կողմից հետախուզվում էր ատելություն և թշնամանք հրահրելու մեջ։ Աֆղանին փոխանցել են նոյեմբերյանի բաժնի աշխատակիցներին։ Ոստիկանները մարտի 28-ին Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտի տարածքում խուլիգանություն կատարելու կասկածանքով ձերբակալել ու բաժին են ներկայացրել 32 և 34 տարեկան երկու երիտասարդների։ Պարզվել է, որ մարզադաշտի դարպասների մոտ նրանք և անվտանգության աշխատակիցը վիճաբանել են, հայհոյել, անհարգալից վերաբերմունք դրսևորել իրար նկատմամբ, իսկ անվտանգության աշխատակիցը խփել է 34-ամյա երիտասարդին, անվտանգության աշխատակիցը ներկայացել է բաժին։ Ոստիկանություն զանգած երիտասարդը հայտնել էր, որ մարտի 28-ին ժամը 12:30-ի սահմաններում Վիկտոր Համբարձումյան փողոցում անհայտ անձը գողացել է իր վիճային հեռախոսը։ Քրեական հետախույզները պարզել են հեռախոսը գողացողի ինքնությունը։ Բարթենյուսում հաշվարված 27-ամյա երիտասարդը հայտնաբերվել, ձերբակալվել ու ներկայացվել է նախաքննական մարմին։ Մարտի 22-ի ուշի երեկոյան ոստիկանության Արաբկիրի բաժնում հաղորդում տվեց մի երիտասարդ։ Ըստ նրա, Կոմիտասի պողոտայում ժամը 20:30-ի սահմաններում իր ծանոթն ու նրա ընկերները զենք են պահել իր վրա և հափշտակել իր փաստաթղթերը, բջջային հեռախոսը, լիցքավորման մարդկոցն ու 7000 դրամ։ Արաբկիրի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ ավազակության հատկանիշներով։ Բաժնի քրեական հետախույզներն անցան գործի, արագ պարզեցին հիշյալ ծանոթի ինքնությունը։ Արդեն ժամը 21:50-ի սահմաններում 22-ամյա երիտասարդը հայտնաբերվեց բյուրեղավանում, իր բնակության վայրի մոտ ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։
Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց բջջային երկու հեռախոս, որոնցից մեկը տուժածից հափշտակասներ, նաև կրփազենք։ Քնչական բաժին ներկայացվելուց հետո նա տվեց խոստովանական ցուցմունք։ Հետագա միջոցառումների արդյունքում քրեական հետախույզները պարզեցին նաև, թե ովքեր են եղել 22-ամյա երիտասարդի հետ։ Արդեն առավոտյան նույն տարիքի, նույն քաղաքի և նույն փողոցի բնակիչ երկու երիտասարդ ևս ձերբակալվեց ու տեղափոխվեց ոստիկանության բաժին։ Նրանցից մեկի խոզարկությամբ հայտնաբերվեց հանցագործության գործի կատրճանակը։ Նրանք նույնպես ներկայացվել են նախաքննական մարմնին, հանգամանքները պարզվում են։ Մարտի լույս 27-ի գիշերը Պարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկանները ապօրինի թմրաշրջանառության 4 դեպք են բացահայտել։ Նրանք Գյումրու Խրիմյան Հայրիկի փողոցում ձերբակալել են գյումրեցի 20-ամյամի երիտասարդի։ Խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ Ժամերի տարբերությամբ Շիրակի Պարեկները Լազոյի փողոցում ձերբակալել են 32-ամյամի տղամարդու։ Նրա մոտ կաթուցիչներ ու դեղահաբեր կային։ Երրորդ դեպքում Շիրակի Պարեկները Գյումրու Ալեք Մանուկյան փողոցում ձերբակալել և իր վարած մեքենայով հանդերձ ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել 28-ամյամի երիտասարդի։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ։ Ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքն էլ Պարեկները բացահայտել են Գյումրու Բաղրամյան փողոցում։ Նրանք ձերբակալել ու մեքենայով հանդերձ Կումայրիի բաժին են տեղափոխել 22-ամյամի երիտասարդի։ Նրա մոտ մեթամֆետամինի նմանվող զանգված ու դեղահաբեր կային։ Բոլոր դեպքերով կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական վարչություն։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Թմրամոլության և անօրինական թմրաշրջանառության դեմ պայքարում Արաբկիրի ոստիկանների պայքարը հատկապես արդյունավետ էր մարտի 23-ին։ Առաջին դեպքում բաժնի քրեական հետախույզները համագործակցեցին անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի գործընկերների հետ։ Ժամը 13:30-ին ապօրինի թմրանյութ պահելու և իրացնելու կասկածանքով մայրաքաղաքի Արամ Խաչատրյան փողոցում գտնվող թիվ 132 դպրոցի մոտ ձերբակալվեց և ոստիկանության Արաբկիրի բաժին տեղափոխվեց Երևանի Արարետյան զանգվածի բնակիչ 23-ամյամի երիտասարդ։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով լցված կպչուն ժապավենի 3 փաթեթ ու կաթուցիչ։ Նախաձեռնվեց քրեական վարույթ։ Նույն օրը զննությամբ դպրոցի հետնամասում հայտնաբերվեց տարա, որի մեջ կար նույն պարունակությամբ ևս 5 փաթեթ։ Երիտասարդը ներկայացվել է քնչական բաժին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Նույն օրը ձեռնարկված մեկ այլ միջոցառման դեպքում Արաբկիրի քրեական հետախույզները համագործակցեցին բաժնի համայնքային ոստիկանների հետ։ Դարձյալ ապօրինի թմրանյութ պահելու և իրացնելու կասկածանքով Կորեայի Զորում ժամը 15:50-ին նրանք ձերբակալեցին և իրենց վարած Nissan Titan-ի մեքենայով հանդերձ բաժին տեղափոխեցին 30 և 39 տարեկան երկու տղամարդու, նրանցից մեկը Եղվարդի, մյուսը Չարենցավանի բնակիչ է։ Անձնական խուզարկությամբ 30-ամյա Եղվարդու մոտ հայտնաբերվել է կպչուն ժապավենի 40 փաթեթ մեթամֆետամինի նմանվող զանգվածով, ընդհանուր մոտ 85 գրամ քաշով։ Երկուսն էլ ներկայացվել են Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նշանակվել են փորձաքննություններ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Մարտի լույս 26-ի գիշերը Մարտունու բաժնի համայնքային ոստիկանները Լիճկ գյուղի 12-րդ փողոցում ձերբակալել են 18 և 28 տարեկան երկու երիտասարդների, երկուսն էլ Արարատի մարզի Շահումյան գյուղի բնակիչ են։ 28-ամյա Շահումյանցու մոտ մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչներ կային, իսկ մեքենայում 4 գրամից ավելի քաշով մարիխուանայի նմանվող զանգված կար։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Մարտունու բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի Պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4446 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 133 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 166, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 53, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 3, չամրակապված վարելու 115, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 262, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 410 իրավախախտումներ, 198 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 394-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի Պարեկները հայտնաբերվել
վերաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6766 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 200 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենավարող 103 առանց վարորդական իրավունքի վկայականի 450 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 69, չամրակապված վարելու 901, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 174 իրավախախտումներ, 295 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1345-ը տեխնիկական զննություն չանցած, 60-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվել ու բաժիններ են տարվել 40 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մարտի 20-ից 27-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1050 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 39 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 19 վարորդ, 10 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 11-ը թաղանթապատված դիմապակիով, 58-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Հայտնաբերվել է ԴԱՀԿ հետախուզման մեջ գտնվող 10 մեքենա, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 75 դեպք, որոնցից 6-ը նախկինում կատարված։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 20, անձնական ունեցվածքի գողության 17, մարմնական վնասվածք պատճառելու 7, հարդախության 5, թմրանյութի իրացման 4, զենք զինամթերքի արգրավման 3, պաշտոնական լիազորությունները չարաշահելու 2, ֆիզիկական ներգործության, խոշտանգման, մարդու առևանգման այլ հանցագործությունների մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 8 հետախուզվող, կամավոր ներկայացել 2 սա անցած մեկ օրում արձանագրվել է 9 պատահար, 2 մարդ զոհվել է, 15-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։